Հանուն հոր եւ որդվող եւ օգուին սրբո ամեն։ Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուսով ամենք տալ Դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Հաջող ցանկի մեջ գուզենք, որ ամեն մարդ մեր խորուրդներ ունենա, մեր ճամփաներով շարժի, մեր թադած ցևով ընթանա։ Եվ ոչ միայն մարդիկը, այլ գուզենք, որ Աստվածալ մեր խորուրդները ունենա, մեր ճամփաներով շարժի, մեր ծևերով թադե։ Սակայն Աստուծո ճամփաներն ու խորուրդները դարբեր են սիրելներ, եւ անոր թադաստանը արդար ու ճշմարիտ։ Աստված Եսայի մարգարեին Պերնով գսե, Եսայի 55-րդ գլխու 8 եւ 9 համարներու մեջ կգարտանք. Քանզի իմ խորուրդներս ծեր խորուրդները չեն, ու իմ ճամփաներս ծեր ճամփաները չեն, գսե Տերը։ Հապա որչափ երկինքը երկրեն բարձր է, այնչափ իմ ճամփաներս ծեր ճամփաներեն բարձր են, եւ իմ խորուրդներս ծեր խորուրդներեն։ Աստուծո խորուրդներն ու ճամփաները եւ թադաստանները արդար են, եւ իմանանք, որ Աստված երբեք չի սխալիր։ Այո, Աստված երբեք չի սխալիր իր խորուրդներուն, իր գործելագերբին եւ իր թադաստաներուն մեջ։ Լսեցեք հետեւյալ պատմությունը։ Օրմը ուխտադեղի մեջ երկու ուխտավորներ Զարիմը շուկին դակ նստած իրարու հետ գզրուցեին։ Քիչ հետ երրորդ ուխտավորն ալ անոնց մոտեցավ, բարևեց եւ արդոնություն խնդրեց, որ իրենց հետ նստեր ու խոսակցեր։ Միասին երեքով սկսան քաղցր նյութեր խոսին։ Երբ երեկո եղավ, երրորդ ուխտավորը սավ անգերձսած անոթի գսկամ։ Մույսներսին իրականության մեջ մենք ալ անոթի գսկանք։ Երրորդ ուխտավորը սավ, բայց դժբախտաբար հետս ոև մեկ ջաշ չեմ բերած, ոչինչ ունիմ ուտելիք։ Առաջին ասավ, ես իմ մոտս երեք հատ պարակ գլորակ հաց ունիմ, գրնամ բաժնեք ցիլ։ Երկրորդը ասավ, ես ալ իմ մոտս հինգ հատ գլորակ հաց ունիմ, ես ալ գրնամ բաժնեք ցիլ։ Հիմա ուտը հաց ունեին միասին։ Հարց այն էր, որ ինչպես հավասար չափով բաժնեին երեքին միջև։ Երկրորդը, որ 5 հատ հաց ուներ, գսե։ Եկեք գսե։ Այս 8 հացերը, 8 գլորները հավասար 3 մասի բաժնենք յուրաքանչյուրը։ Ընդհանուր թիվը 24 գդոր գլան։ Եվ քանի որ 3 հոգի ենք, յուրաքանչյուրս 8 գդոր հավասար գդորներ գտնենք։ Գամացայինին եւ այդ 8 հացերը 24 մասերու գբաժնեն։ Յուրաքանչյուրը 8 գդոր հաց կուտե, գգշտանա եւ 3 նալ քունի կանցնին։ Երբ գարտնան, երրորդ ուխտավորը խորունգ շնորհակալություն գայտնի իր նոր ծանոթացած բարեկամ ուխտավորներուն եւ որբես շնորհակալություն անոնց 8 ոսկի գուտա, որբեսի հավասար բաժնվեին ու 5 մեկնի։ Երկրորդ ուխտավորը, որ 5 հաց ուներ, գսե իր ընկերոջ, արտարը լանք, 4 ոսկին քեզի, 4 ոսկին ինձի։ Սակայն առաջին ուխտավորը գնդիմանա, գսե ոչ, ասի արտարություն չէ։ Ես 3 հաց տվի, 3 հաց ունեի, հետևաբար 3 ոսկին ինձի, թուն 5 հաց ունեիր, 5 ոսկին քեզի։ Եվ այսպես կսկսին իրարու հետ վիճապանին։ Մեկը գսե, պետք է հավասար ծևով բաժնվինք, 4 ոսկին քեզի, 4 ոսկին ինձի, մյուսը գսե ոչ, 5 ոսկին քեզի, 3 ոսկին ինձի։ Եվ երբ չեն գրնար համացայնին, գերտանը վանականինքով գպատմեն եղածը եւ գսեն, որ ինքդ ճիշտ իր ճիշտ թադած ծևով բաժնե այդ գումարը։ Վանականը գզարմանա։ Առաջին մարդիկն էին, որոնք գվիճապանեին, որ ով մեկը մյուսին ավելի տրամ պիտի դար։ Ընդհանրապես մարդիկը գվիճապանին, ով ավելի պիտի առնե։
վանականը գսե շատ բարի։ Այս 8 ոսկիները իմ մոտը ցկեցեք, քացեք, քիշերը մտածեմ, վաղ արդու եկեք, որպեսի իմ պատասխանը ստամցեսի։ Գամացանին երկու ուխտավորները ու գմեկնին։ Վանականը գսկսի մտածել ինչ որ ընե, գսե որ արդարձևը այն է որ, ան որ 5 հաց ուներ, 5 ոսկի դրվի, իսկ ան որ 3 հաց ուներ, 3 ոսկի դրվի։ Եվ այս մտածումներով վանականը գտնանա։ Քիշերը երազի մեջ Աստված իրեն գահանդիպի։ Վանականը Աստուծո գպատմե ամբողջ թեպքը։ Եվ գխնդրի Աստուծո մե որ Աստված ինքը ճիշտ ձևով իրեն հայտնե, որ ինչն է ճիշտը, ինչպես պետք է այդ 8 ոսկիները բաժնել։ Աստված գսե։ Առաջին ուխտավորին 1 ոսկի, իսկ երկրորդ ուխտավորին 7 ոսկի փոխանցե։ Վանականը գշշմի, գզարմանա, գսե Աստված, ինչպես, այս ինչ արդարություն է։ Աստված գսե։ Առաջին ուխտավորը 3 հաց ուներ, յուրաքանչյուր հացը բաժնեց 3 գդորի, ընդհանուրը դարձավ 9 գդոր։ Այդ 9 գդորեն 8 գդորը ինք գերավ, 1 գդորը դվավ երրորդ ուխտավորին։ Մինչդեր երկրորդ ուխտավորը 5 հաց ուներ, յուրաքանչյուր հացը բաժնեց 3 գդորի, դարձավ 15 գդոր։ Այդ 15 գդորեն 8 գդորը ինք գերավ, 7 գդորը դվավ երրորդ ուխտավորին։ Հետևաբար առաջին ուխտավորին պետք է դրվի 1 ոսկի, իսկ երկրորդ ուխտավորին 7 ոսկի։ Սիրելի քույրեր, եղբայրներ, ահավասիկ Աստուծո գործելագերբը, մտածումը եւ դատաստանը։ Աստված մեր մարդկային մտքին համաձայն չէ, որ գործե։ Աստված ամեն ինչ հստակ կերպով կտեսնի։ Երևակայեցեք Հերաթի դագմը։ Եթե Հերաթի դագին հագարակ գոմեն դիդեք, գրնակ պամը տեսնել, գրնակ գետրոնանալ փանիմը վրա, ոչ, բայց երբ ճիշտ գոմեն դիդեք Հերաթի դագին, ճիշտ թիրախը, թարգետը գրնակ դիդել, ճիշտ նույնպես, սիրելի հարազատներ, մենք որպես մարդիկ, մենք Հերաթի դագի հագարակ գոմենը որ գտիդենք, Աստված է որ ճիշտ գոմեն գտիդե, եւ անոր աչքը գտապանցե ամեն ինչի ու ճշգրիտ կերպով դատաստան գնե։ Ճշգրիտ կերպով իր մտածումներով մտածումները գարաչնորդ է։ Երևակայեցեք, որ մենք սյուզանավի մեջ նստինք ու ճուրին դակ իջնենք։ Ինչ պիտի տեսնենք մեր շուրջը։ Միայն ճուր ու ոչնչություն։ Մինչդեր Աստված, որ վերն է, ամեն ինչ կտեսնե, կտեսնե սյուզանավը ուր գնաց, ուր եկավ, ինչ ըրավ։ Աստված երբեք չի սխալի իր գործելագերբի մեջ։ Նույնիսկ եթե այսօր, սիրելի քույր, սիրելի եղբայր, յանքիդ մեջ բաներ կբադահին, որ դու չես հասկանար, մի վախնար, մի շփոթիր, Աստուծո ցերկերուն մեջ դիր եւ գադարելաբես վստահի անոր, ասե դեր։ Նույնիսկ եթե ես չեմ հասկանար, որ ինչ գնես, ինչպես կարաշնորթես ինձի, բայց ես քեզի կվստահիմ ամբողջապես։ Անցյալին Նոյն ալ չհասկացավ, երբ Աստված անոր պատվիրեց, որ դաբան շիներ։ Աբրահամը չհասկացավ, որ Աստված իրեն խոստացած էր զավակ տալ, ու ահա զերացած էր զավակ չուներ։ Ու երբ զավակ ունեցավ, Աստված անորը ասավ ար զավակդ, եւ քնա ինձի համար զոհե։ Հովսեփը չհասկացավ, որ ինչու եղբայրները զինք Եգիպտոս ծախեցին ու ինք այդքան դանջվեցավ։ Մովսեսը չհասկացավ, թե ինչու համար զինք ջուրի մեջ նետեցին։ Դավիթը չհասկացավ, թե ինչպես փոքր տարիքին ինք օծվեցավ։ Մայրիկ Աստվածածինալ չհասկացավ, որ ինչպես հեշտակ իրեն ավետեց, որ ինք Աստուծո որդին պիտի ծներ։ Հայր Հովսեփը չհասկացավ, թե ինչպես իր նշանած Մարիամ հղի մնացած էր նախքան ամուսնությունը եւ երկու ջար ուներ, գամ իր հորը դունը ուղարգեր Մարիամը եւ գամ քարգոձելով սպաններ զինք, եւ ահավասիկ Աստուծո օրեշտակ եկավ անորսավ, Հովսեփ,
մի վախնար Մարիամը քեզի գին առնելու, որովհետև անգետ զնացը Սուրբ Հոգին է եւ Աստուծո որդին մի ծնի։ Սիրելի եղբայր, սիրելի քույր, մեր ցանկը այսպես զարմանալի գերբով երբեմն կընթանա եւ մենք չենք հասկանար։ Վստահինք Աստուծուն։ Աստված արդար է իր թադաստաններուն մեջ։ Աստված ինք առաջնորդե մեզ այնպիսի զարմանալի գերբերով, որ մենք չենք հասկանար ու թերևս չենք հավատարան։ Բայց երբ վստահինք անոր, ավարդին պիտի տեսնենք, որ Աստված մեզի նոր օրդություն է, որ պիտի տա։ Հիսուս Քրիստոսի խաչի ճանապարհին քալելը ու խաչին վրա բարձրանալը բարդություն տվեցավ շատերուն կողմէ, եւ հրեա ղեկավարներ ուրախացան, սատանան ուրախացավ, բայց չգիտան Աստուծո ծրագիրը, չգիտան Աստուծո նպատակը, որով խաչին ճամփով դերը իր որդին արյունով գներեր ամբողջ աշխարհի մարդկության մեղքը եւ մարդիկը իրեն կհաշտեցներ։ Հավատանք Աստուծո, վստահինք Տիրոջ, որովհետև անիկա փարիին կործագից է։ Ռոմայցներու նամակի 8-րդ գլխու 28-րդ համարին մեջ Բողոս Արաքյալ գսե. Գիտենք, թե Աստված փարիին համար կործագից կլա, անոնց, որոնք գսիրեն զինք եւ իր ծրագրին համաձայն կանչված են իրեն։ Վստահինք Աստուծո, վստահինք Աստուծո մտածումներուն, ճամփաներուն, խորհուրդներուն, թադաստաններուն, գործդեության, որովհետև միշտ հիշեցեք, Աստված երբեք չի սխալիր։ Կարևոր չէ, որ ամեն ինչ հասկանանք, թե Աստված ինչ կնե, կարևորը, որ անոր վստահինք, ինչպես մանուկը չի հասկանար, թե հայրն ու մայրը ինչ կնեն, բայց կդարելաբես գվստահի անոնց, որովհետև ինչ որ գնեն ծնողները, իրենց զավգին, փարիքին ու փարորության համար գնեն։ Ուր մնաց Աստված, որ ինչ որ գնե մեզի համար, նույնիսկ եթե անիկա մեզի ճիշտ չի տվիր, կամ զարմանալի կտվի, կամ խորուրդ կտվի, վստահինք, որովհետև Աստված մեր հայրն է, փարի է, օրդնություն է, եւ ինք մեզ կարաչնորդ է, թեպի փարի նպատակակետ։ Օն ուրեմն, սիրելի քույրեր եղբայրներ, Աստծո խորունգ ծևով, վստահությամբ, հավատարմությամբ ապրինք, որովհետև Աստծո ճամփաները մեր ճամփաները չեն, եւ անոր մտածումները մեր մտածումները չեն։ Աստված ցեզ թեպի փարին եւ օրդնյալ կյանք առաջնորդ է, եւ մենք կարողանանք Աստուծո վստահությամբ նաեւ մեր ընտանիքի անդամները այդ սրբության առաջնորդել։ Կհավատամ, որ մեր հայրենիքն ալ, որ այսօր այս դժվարին օրերեն կանցնի, Աստված ծրագիրմ ունի, փարի ծրագիրմը մեր ասկին համար, վստահինք անոր եւ փառք երկենք իրեն։ Աստված ցեզ արադաբես տողորտն է, փարի եւ օրդնյալ օրձեր բոլորին։